արևծես, Արևմտյան Հայաստանի Պետական Հերոստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Հույն թուրքական պատերազմի և Սևրի պայմանագրի ստորագրումը։ Քերիդերու վերաթարցի հարցերը շահարգելը անթույլատրելի է, Թաթոյան։ Հայաստանի Հանրապետություն օրաթերթ, Հայաստանի Հանրապետությունը ունի բոլոր հնարավորությունները։ Մարդագերնի մեջ խմելու ջուրի խնդիր կա։ Անկարան գործի դրած է փափուկ ուժի քաղաքականությունը։ ԵԽԶ գույց, Թուրքիայի բնակչության 1%-ը գտնվի փանդերու կամ պայմանական ազատության մեջ։ Աղրը Ակուրի, Վերին Պիլիկանի քարանձավները այցելուներուն կսպասե։ Արարատ Նաիրի կոնյակը նվաճել է ոսկե մեդալ Թոքիոյի վիսկի և ալկոհոլային խմիչքներու մրցույթին։ Ուղիղ 99 տարի առաջ 1922 թվականի հունիսի 7-ին հունական նավադոր մրմպագոծեց Ցևի ձովի ապամեր չրչաններեն Սամսունը։ 1919-1922 հույն թուրքական պատերազմի ընթացքին հունական բանակը անկրյացիներուն աջակցությամբ ներթափանցերեն Անադոլիա։ Սամսունը այդ ընթացքին նրմպագոծված քաղաքներեն մեկն էր։ 1917 թվականի հոկտեմբերի 10-ին Ամերիկա Միացյալ Նահանգներու նախագահ Ուդրո Վիլսոնը առաջին համաշխարհային պատերազմի ավարտին ետքը սպիտակ տունեն հայտարարեց. Թուրքիան պետք է ամբողջովին ոչնչացվի, իսկ անորաբակակարգավիճակի գործընթացը պետք է լուծվի խաղաղության համաժողովի ժամանակ։ 1919 թվականի մայիսի 6-ին Փարիզի մեջ կայացած խաղաղության համաժողովի ժամանակ Միացյալ Նահանգները Անգլիան և Ֆրանսիան հույներու գոմե Զմյուռնիայի ազատագրման մասին որոշում կայացուցին։ Ամերիկացի պատմապան Էվանսը իր Թուրքիայի բաժանումը քրքին մեջ գրած է 1919 թվականի մայիսի 15-ին հունական բանակը բրիտանական, ֆրանսիական և հունական նավադորմի հովանի ներքո դեղագայվեցան Զմյուռնիայի մեջ, այդ ժամանակ ամերիկյան նավադորմը ևս այնտեղ էր։ Վիլսոնը կայլեր ձեռնարկեց նաև Արևմտյան Հայաստանի մեջ հայկական պետության ձևավորման համար, անանցամբ որոշեց հայկական պետության սահմանները 1920 թվականին։ Միացյալ Նահանգները, որը համաձայնության գալով Անգլիայի և Ֆրանսիայի հետ հույներու համար ճանապարհ բացած է դեպի Զմյուռնիա, և 1918-1923 թվականներուն բահեց շուրջ 20 ռազմանավ։ Վերջերս նաև ֆինանսական օգնություն դրամատրած է հունական բանակին, նույն ամբողջությամբ հասանելի կլա մեր կայքին։ Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքներու պաշտպան Արման Թաթոյանը կգարձե, որ նախընտրական քարոզարշավի ընթացքին Ադրբեջանի մեջ աբորինի բահվող քերիներու վերաթարցի հարցերը շահարգելը անթույլատրելի է, այն խոսելով այլ մարդկանց քերիներու փոխանակումներու ու փոխանակվելու պատրաստակամության մասին։ Այս կրառումը գադարած է Facebook-ի իրեջին։ Ակնհայտ է, որ նման բան տեղի ունենալ չի կարող, իսկ շահարգումները միայն գավելացնեն լարվածությունը երկրի մեջ և ավելի կդժվարացնե քերիներու վերաթարցը։ Այդ կերպ ադրբեջանական իշխանություններու համար պարզապես կբարձրացվի քերիներու վերաթարցի կինը։ Եվ անշուշտ այդ բացահայտ անհարգալի վերաբերմունք է քերիներու ու անոնց ընտանիքներու անդամներուն, անոնց զգացումներու նկատմամբ, գրած է ան։ Թաթոյանը կբանջարեց բոլորին ամբողջությամբ դադարեցնել քերիներուն վերաթարցի հարցերու շահարգումը։ Պետք է ոչ թե շահարգումներով դժվարացնել գործընթացը, այլ իրական չանքեր ներցնել Ադրբեջանի մեջ անօրինական քերության մեջ գտնվող մեր հայրենագիտներու վերաթարցի համար, ընդգծերե ան։ Լիարժեք համադեղազատ Արևդուրի քոդի շուրջ բանակցություններ կսկսին Իրան ու Եվրատնտեսական միությունը։ Թեհրան Թայմզը հաղորդել է, որ բանակցությունները դեղի կունենա հարաճիգա ժամանակ, որոշումը ընդունել է Սանկտ Պետերբուրգի միջազգային տնտեսական համաժողովի շրջանակներուն ԵԴՀ քոլեգայի նախակահ Միխայիլ Միանսկիովիչի և Երևանի էներգետիկայի նախարար Ռեզա Արդագանյանի հանդիպումը ենթարկվել։ Գոմերը մանրամասն խոսած են նաև հյուսիս հարամիջազգային տրանսպորտային միջանցքի ու այլ համատեղ նախաձեռնություններու մասին։ Այստեղ ուշադրություն դարձնենք մի քանի հանգամանքի։ Հայաստանի Եվրատնտեսական միության անդամ երկիր է։ Գարույցի մարմիններուն Հայաստանի Հանրապետության նախագահության ժամանակ ուժի մեջ մտավ Իրանի հետ ԱԱԳ ստեղծման մասին ժամանակավոր համաձայնագիրը։ Այս տարվա մարտի սկիզբ Իրանի մեջ Հնդկաստանի դեսպանը նշած է, որ Հնդկաստանը ձեռագրած է Հնդկական օվկիանոսը Եվրասիայի հետ կապել Հայաստանի տարածքով, ստեղծելով հյուսիս-հարավմիջանցքը։ Այլ կերպ, այս աշխարհատնտեսական մեծ ծրագիր է, որ քաղաքական բազում պայմաններ կթելադրի և լիովին կտեղավորվի մեծ մերձավոր արևելքի մեջ տեղի ունեցող աշխարհաքաղաքական զարգացումներու համատեքստին։ Նույն ամբողջությամբ հասանելի է Հայաստանի Հանրապետության թերթի այսօրվա համարին։ Այս մասին Արցախ պրեսի թղթակիցի հետ զրույցի ժամանակ ասաց Մարդագերդի քաղաքապետ Միշա Գյուրջյանը։ Անոր խոսքով մասնագիտորեն վնասներ գրած են շարք մփնագելի դուներ, քաղաքապետարանի և հիվանդանոցի շենքերը, որոնց վերանորոգման աշխատանքները թեր չեն մեկնարկած։ Մինչ պատերազմը քաղաքին մեջ կապրեր 4500 մարդ։ Պատերազմական գործողություններ են ետք, որոշ ընտանիքներ դեղափոխվեր են քաղաքեն և բնակչության թիվը գրջատվեր է, թարնալով 3831, սակայն շուրջ 297 ընտանիք վերապնակեցվեր է քաղաքի մեջ 1124 հոգով։
2020 թվականի տեկտեմբերի 1-ին արդեն վերապացվել են քաղաքի երկու դպրոցները։ Առաջին դպրոցին մեջ կհաջող է 600 մեգաշագերտ, իսկ երկրորդին մեջ 248։ Մանկաբարձերը եւս վերապացվել են տեկտեմբերի 1-ին։ Առաջին մանկաբարձ կհաջող է 140 երեխա, իսկ երկրորդը 63։ Քաղաքը գազաֆիգացված է, ապահովված էլեկտրաէներգիայով, արդեն երկու շաբաթ է խմելու ջուրի խնդիր ունենք, խմելու ջուրը քյուղերեն գբերենք, տեղեկացուցած է քաղաքապետը։ Բրյուսելի մեջ հունիսի 14-ին ՆԱՏՕ-ի քաղաքնաժողովին ընդառաջ Թուրքիան գործի կորձի տնել փափուկ ուժի քաղաքականությունը։ Այսօր դեղի ունեցող աշխարհակաղակական վերափոխումներու շրջանակներուն, երբ էականորեն գփոխվի ուժերու միջազգային հավասարակշռությունը, Թուրքիան իրեն կհամարի դարաձաշրջանային դերություն, որը կարող է ավելի մեծ ցերակադարություն ունենալ համաշխարհային զարգացումներուն, քան զուտ դարաձաշրջանի մեջ այլ քերդերություններու կորձիքը լալը։ Այս համատեքստին մեջ օրեր առաջ բավականին հետաքրքիր հոդվածով հանդես եկած էր թուրքական անգլիա լեզու Daily Sabah Terte, նշելով, որ թուրք-ամերիկյան հարաբերությունների շուրջ բանակցություններուն Բայդենը պետք է հաշվի առնե Թուրքիայի հսկայական փափուկ ուժը եւ անոր կարեւորությունը Չինաստանի հետ իրենց մրցակցության մեջ։ Թուրքիան, որը նախկին ժամանակ ստանցնած էր խորհրդային միությանը զսպելու թերակադարությունը, այժմ իր ծառայությունները գարաչարգի արեմուտքին եւ Ամերիկա Միացյալ Նահանգներուն նաեւ Չինաստանի հետ մրցակցության հարցով։ Աշխարհակրական ցիրքեն ելնելով եւ դնդեսական մեծ աստեցության շնորհիվ Չինաստանը սպառնալիք կներկայացնի Թուրքիային միջինասիական թուրքական պետություններուն իր քաղաքական աստեցությունը ընդլայնելու հարցով։ Անոր համար թուրքական գոմը գարաչարգե իր օգնությունը, որ ուքինը պետք է լա արեմուտքի նաեւ Ամերիկա Միացյալ Նահանգներու կողմէ թուրքական աշխարհին իր հեգեմոնիայի ճանաչումը։ Եվրախորհրդի գոմի հրապարակված վերջին տվյալներու համաձայն 2020 թվականի հունվարի թերությամբ Թուրքիայի բնակչության 1% գտնվի փանդերուն կամ պայմանական ազատության մեջ։ Նշենք, որ Թուրքիայի բնակչության թիվը կգազմէ շուրջ 85 միլիոն։ Շվեյցարիայի Լոզանի համալսարանի ԵԽ-ի համար գազմաձեգույցին արձանագրվել է, որ 2020 թվականի հունվարի 31-ի թերությամբ Թուրքիայի մեջ յուրաքանչյուր 100 000 քաղաքացի 984-ը անազատության մեջ է։ Այդ ցուցանիշով Թուրքիան եվրոպական երկիրներու շարքին բացարձակ առաջադար է։ Եվրոպայի մեջ այս ցուցանիշը 3 անգամ ավելի ցած է։ Յուրաքանչյուր 100 000 քաղաքացի 265-ը եվրոպայի մեջ կգտնվին փանդ։ Զեկույցի ժամանակ արձանագրվել է նաև, որ 2019 թվականի համեմատ 2020-ին Թուրքիայի մեջ 6.1% ավելացած է պայմանական ազատության մեջ գտնվող անձերու թիվը։ Այս ցուցանիշով Թուրքիան եվրոպայի երկրորդ տեղը գսպաղեցնե հաջորդելով Լեհաստանին։ Արևմտյան Հայաստանի աղրենահանքի Դիադին Քավարի Յուքարաբիլիկան գոչվող ժայռափոր քարանցավները, որոնք կգտնվին Տոնտրակյան Լերան Փեշերուն գտնվող քյուղի հարագից ժայռերու մեջ եւ իրենց կառուցվածքի պատճառով կնմանվին Մեյա Անտիկաակին, գսպասեն ուսումնասիրության եւ լուսաբանության։ Դիադին Քավարը, որը աղրի գետրոնեն 55 կիլոմետր հեռավորության վրա գտնվի, դարվա յուրաքանչյուր եղանակին այցելուներ ուշադրությունը գրավե իր չերմուկային աղբյուրներով, որոնք մարդկանց շրջանին հայտնի են որպես փուժիչ ճուրեր, կիլոմետրեր ցկվող գիրջով, պատմական Մեյա Անտիկ քաղաքով, որը նախկին ժամանակ հյուրընկալեր է բազմաթիվ քաղաքագրթություններու եւ անոր շուրջը կոյացած հեքիաթային ձխնելույզներով։ Կարանցավներու ներսը, որոնք ստեղծվել են քյուղի անմիջապես յետևի գտնվող Տոնտրակլերան հարավային լանջին, ժայռերուն մեջ կգտնվին թոնիրներ եւ բնակելի տարածքներ, սակայն շրջանին շատ քիչ էր դեղյակեն այս վայրերեն։ Կարանցավներուն մեջ գտնվող թոնիրն ու դարադեսակ ենցաղային հետքերը կփաստեն, որ այս տեղանցյալին մարդիկ ապրած են։ Հունիսին Ճապոնիայի մայրաքաղաքի մեջ աշխատանքներ ամփոփեց Տոկիոյի վիսկի եւ ալկոհոլային խմիչքներու մրցույթը, որը արդյունքներով Արարատ Նայիրի 20 տարվահին կոնյակ արժանացել է ոսկե մեդալի եւ կատեգորիայի հաղթող գոչմանը։ Տոկիոյի վիսկի եւ ալկոհոլային խմիչքներու մրցույթը, որը գործե Ճապոնիայի համապատասխան հետազոտական կենտրոնի կառավարմամբ, միջազգային համաշխարհային մագարտակով բացահայտելու եւ դարաձելու բարձր որակի խմիչքները։ Այս տարի մրցույթին մասնակցեցան 427 խմիչքներ, աշխարհի տարբեր երկիրները, որոնց թիվին էին նաև համաշխարհային ճանաչում ունեցող տարբեր ապրանքանիշեր։ Այդ իմաստով մրցակցություն Արարատ Նայիրի համար եւս թեժ էր, սակայն լեգենդար հայկական կոնյակը հաղթահարեց թե մրցույթի առաջին մասնակիցներու անհատական քնահատականի, թե երկրորդ խմբային քննարկումներու փուլերը եւ հայտնվեցավ լավակույններեն լավակույնը անվանագարքին, որը արդյունքին փաշխվեցան մրցույթի ոսկե հաղթանակները։ Նշենք, որ 1967 թվականին ստեղծված Արարատ Նայիրի կոնյակ արժանացերը 30-ն ավելի ոսկե մեդալներու աշխարհի ամենահեղինակավոր մրցույթներուն, սակայն սա առաջին հաղթանակն է ձագող արևի երկիրեն։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը, հաջորդին ցեզի կներկայացնենք Կանցասար համույթ Քեդաշենի ստեղծագործությունը։ Ազմերս դռներին ու մեզ հազար չեն արծիվների բույները։
աշեն, բարբարոս ծեղերի անդատար սանդող, ու կաչերի օրդան ին կաչկե դաշեն, բարբարոս ծեղերի անդատար սանդող, ու կաչերի օրդան ին կաչկե դաշեն. Չորս դոմը դամբուն է, չամ պեկը պաղմած, Զալովագյան ողջական դարբերակը ներկայացված Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայք Քեչյան։ Մնացեք խաղաղությամբ։